Արժանիա Փարքերի մենք արժանի ենք նախատինքների ես ինչքան խորանում եմ իրան ճանաչման մեջ այնքան զգում եմ որ ես շատ զրո ամբողջից շատ ցածր ավելի ցածր եմ ճանաչում իրան եւ ինձ ոչնչություն ավելի խորն եմ հասկանում եւ նրա կարիքը ավելի աներսս բորբոքվում Եղբայրներ քուրեր, ես խորը համոզված եմ, սա շատ լուրջ թեմա եմ խոսում ես, ես համոզված եմ, ովքեր ներքուս տարապում են իրան փնտրելու, և իրան չեն գտել, նրանք երևի հոգով կմասնակցեն ես իմ խոսքերին, որ խոսում եմ Սուրբ Հոգով, որտեղ սա կարևոր խնդիր է, եղբայրներ քուրեր, ինչքան զորավոր մարդիկ են եղել. Թե աստվածաշնչում, թե մեր առօրյա կյանքում և շատերը վրիպել են, որովհետև եթե դու հիանում ես իրանով, ինչքան խորանում ես, այնքան ավելի հիանալի է, քան ստե դու պատկերացնում ես, մի պահ գնանք Ենովքի տունը, Ենովքի հետ խոսելու, Ենովքի երկիրը ապրել է 365 տարի, Առաջի 65 տարին եղել է Աստծուն փնտրել ու գտնել։ Եվ Ենովքը ոչ մի հրաշք չի արել։ Ոչ մի բժշկություն, նշան, տենց մարգարեություն, փոքր գրած է գրքի մեջ։ Բայց ընդ հրաշները, որ Մովսեսի հետ եղել, մյուս մարդկանց հետ եղել, չի եղել այս մարդի հետ։ Նա պատկերացնում է 300 տարի։ Օրը օր խորացել Աստծո ճանաչման մեջ 300 տարի 30 տարի չէ 40 տարի չէ 50 տարի չէ 300 տարի ինչքան է խորացել այնքան խորացավ այդ ժամանակ մարդիկ ապրում են 900 քանի տարի այնքան մտերմացավ էս մարդ Աստծո հետ Աստված նրան չթողեց որ ֆիզիկական մարդ էսնի չթողեց Սա հրաշք մամա։ Ճիշտ է, երկակնդրել երկու հոգի են Եղիան և ինքը։ Այս մարդը Աստծո հետ քայլում էր, իդ ինչ գերագույն մտերմություն է եղել։ Աստված նրան վերցրեց։ Սա անբացատրելի փառք է։ Պատկերացնում եք, քայլում էր Աստծո հետ ու Աստծո հետ գնաց վերև։ Չմնաց երկրի վրա, շարունակեց քայլել ուրիշ մարմնով, որտև Ենովքը հավիտենապես էր նրան, հիանում նրանով, նա այնքան խորացավ հիացման մեջ, որ Աստված ասեց, Ենովք, գնանք ինձ հետ, հավիտյան, ես գիտեմ, դու հիանում ես ինձանով, ես գիտեմ, Ենովք, դու չես սիանում մարդկանցով, դու չես սիանում երկակնդով, ավերժ, դու հիանում ես ինձանով, պարկ դիրոջ, երանի սա բացվի մեզ, երանի մենք սա հասկանանք, ես խորը համոզված եմ, երկակնդի վրա շատ քիչ մարդկանց ես հարց հետաքրքրում, որ հանդիպում ես շատ հոգևոր մարդկանց, որ նստում ես զրուցելու, ինչ է խոսում։ Ենթադրենք 1000 մարդ հետ փորձենք զրուցել, 1000 հավատացյալի։ Առաջին հերթին ես կասի, որ հարցնես, դու ով ես, կասի, ես այսքան 1000 մարդի հովիվ եմ, սենց խոր ունենք, սենց պաշտամունքի զալ ունենք, միսիոներություն ենք անում, աշխարհում ենք, սկսես դեկորացիաներ խոսել, բայց մի հատ կարողա չխոսի Աստծու հիանալու մասին, այս թեմայով շատ քիչ մարդիկ են մտածում, և սա շատ քիչ մարդկանց հետաքրքրում, ես կուզեմ, որ մենք այդ մարդկանցից լինենք, որ մեզ այս աշխարհում Աստված հետաքրքրի, կյանքի պատմությունից երևացել է, որ շատ հոգևոր գործիչներ պատահել է զբաղվել են, իբրև եկեղեցուն ավելի շատ են իրանք սիրում, քան Աստված։
Եվ ուզեցել եմ, որ եկեղեցու սրբությունը պահեն իրանց հոգևոր պատերազմով։ Եվ այդ պատերազմի մեջ հուսադրվել են եւ գլորվել են։ Բայց այն մարդիկ, որոնք օրեոր փափագում են ավելի հիանալ Աստծով, նրանց Աստված հետաքրքրում, եկեղեցու խնդիրները չի հետաքրքրում։ Եկեղեցու խնդիրները դա Աստծո խնդիրն է, դա մեր խնդիրը չի։ Հիսուսն ասեց, ես եմ շինում եկեղեցին, բայց պատահաբար մենք ենք ուզում շինել։ Մեր շինածնել ավազի վրա է, Էթումածերից մենքն էլ հետևից լացում ենք, օգու չկա։ Որովհետև մենք չենք հասկանում, ինչի մարդ ենք եկել հավատքի։ Մենք եկել ենք հավատքի հիանալու միայն իրանով և այն էլ հավիտյան հիանալու։ Կուզեի, որ այս խոսքերը գրեիք դուք։ Սա տպավորվի ձեր սրտի մեջ, սա մտնի ձեր հոգու մեջ։ Այսօր պատահում հավատացյալները, ասենք ընդամենը մեր կարող է 100 հոգի լինեն, կամ թեկուզ 500 հոգի լինեն, թեկուզ 1000 հոգի լինեն, կռում են, թե ով դի քարոզի, ով դի առաջնորդի։ Այս մարդիկ միլիոն կիլոմետր հեռու են հավատքից։ Եթե ես հիանում եմ Քրիստոսով, ինձ ինչ հետաքրում, ես քարոզեմ, թե կարար, ինձ ինչ հետաքրում, ինձ ինչ հետաքրում, եթե ես իմ ուշքումից կհիանալն է Հիսուսով, ինձ հետաքրքրի չի, դրան հետև կնստեմ, քյալի վրա կախած կլնեմ, բանտիխուցում կլնեմ, Ղազարոսի նման շները կլիզեն ինձ, դա չի հետաքրում, իմ նյութական պայմանները, ոչ էլ հոգևոր պագումները, որտեղ ինձ ես հիանում եմ իրանով։ Հիմի Ղազարոսը, աղքատ Ղազարոսը հիանում էր Աստծով, ու միայն Աստծով էր հիանում, ուրիշ ոչ մոգով չէր հիանում։ Ես ուզեմ, թե ես, թե բոլորս, այնպես ապաշխարենք, այնպես փոխվենք, որ մեր հիացմունքը միայն ոչ թե այսօր, այլ հավիտյան ինքը լինի։ Ով սա չի հասկանում և չի ուզում հասկանա, նա ճանապարհի կես է մնալու, նա տեղ չի հասնելու։ Մենք այս օրերին կաշխատենք բացատրել, ովքեր են տեղ հասնելու, մանրակրկիտ կխոսենք ամեն մի դետալի մասին, բայց պաշտամունքից առաջ Սուրբ Հոգին դրեց իմ մեջ, որ սա խոսեմ։ Ես վերևում նստած եմ, եղբորից զրուցեցինք, և Սուրբ Հոգին ինձ ասեց, այս թեման խոսիր, ես պարտավոր եմ սա խոսեմ, որտև անկեղծ եմ ասում, ինձ ես աշխարում նոր չի, որ ես սրա մասին ես խորհել եմ։ Եթե դու շադիր նայեք, ինչքան որ խոսել եմ, երևի մեծ մասը ես թեմաների շուրջ եմ խոսել, որտև երբ որ Քրիստոս հայտնվավ ինձ, ես խելագարի պես հիացա իրանով, և ես ուզում եմ մինչև կյանքիս վերջ խիլագարի պես ավելի խորը հիանամ իրանով։ Սա իմ կյանքի մասնա, ուրիշ բանից չի հետաքրքրում։ Ես կուզեմ, որ դուք էլ այսպես մտածեք, այդպես ապրեք։ Իմ խոսալուց, իմ ապրումներից պետք է երևա։ Ես բառեր չեմ ուզում խոսեմ, ես խոսում եմ այն կյանքը, որին ես նախանձում եմ կշերցերեք, որին ես լացով աղերսում եմ կշերցերեք, որ իմ հիանալ իրանով հավերժանա և հավերժան փոփոխ մնա։ Ոչ թե ես հիանամ քարոզելու ժամանակ, ճանապարհ գնալու ժամանակ, աշխատանք անելու ժամանակ, նստելու ժամանակ, քնելու ժամանակ, անգամ քնաստեղը, այն որ ես ստեղ քնած էի, ամբողջ գիշերը Սուրբ Հոգին ձեր ասում էր, ճաշակիր ինձ, ճաշակիր ինձ, դես ինչքան հավիտյան քաղցրեմ, և այս ժողովրդին սովորացրա, որ ինձ ճաշակել սովորեն։ Ալելույա նրան, Տերը ներկայա, փառքիր, դա կենդանի, նա հավիտյանս հավիտյանից, ես տեզերքը ամեն ինչ գտնում է նրա մեջ, նա շատ մեծ է, հավիտյանությունը չի բավարարի դրան վայելես ու վերջացնես, նա այդքան հիանալի է, այդքան սքանչելի է։ Այսօր մենք պետք է սա մեր առօրյան սա պետք է լինի։ Եվ այսօր կխնդրեմ, որ սրա մասին
սա հասկանալու համար լուրջ ապաշխարելա պետք։ Եթե չես հոգնել քո փիլիսոփայությունից, քո ինտելեկտից, քո աշխարհասկից, քո բռումներից, քո երկրավոր տեսանկյուններից, բոլոր ինչ որ երկրավոր կա քո մեջ, դրանից չես հոգնել ու զզվել, դու ինչ որ քարոզում եմ, չես հասկանա, չես հասկանա։ Դա քեզ չի վերաբերում։ 70 աշակերտին ասում էր, այդքան խոսեց, ասեց, ես եմ երկնքից իջած հացը, ով ինձ ուտի հավիտյան կապրի։ Հենց ես բառը լսեցին, ասին, խիստ է քո խոսքը, վարդապետ, ու թողեցին ու գնացին։ Դու կարող ես ֆիզիկապես նստում ես, բայց հոգով վաղուց թողե գնացել ես, վաղուց գնացած ես արդեն 70 նման։ Դու այն մարդը չես, որ ամեն ինչ թողել ես։ Առաքյալներ ման ամեն ինչ թողեցին նրանք, ամեն ինչ, և գնացին, հիացան Հիսուսով, հիացան։ Գևին Մատթեոս մարդ, մաքսապետ մարդեր, հիացնեց Հիսուսը նայեց իրան, ասես, թող իմ հետևից արի, անենց հիացավ Հիսուսով, մինչև կյանքի վերջ գնաց իս հետևից։ Փարտիրոջ, Երանի մենք էլ, անենց հիաման Քրիստոսով, որ մինչև կյանքի վերջ հետանք իր հետևից։ Փարտիրոջ, իղբաներ կուրեր, ես մասին շատ բաներ կասելու, բայց մի քանի կետեր եմ ուզում թելադրել։ Ինչ եք կարծում, հիանալն է ծնվում հավատքից, թե հիանալն է ծնվում հավատքից, հավատն է ծնվում հիանալուց, թե հիանալն է ծնվում հավատքից։ Գրեք, ուրեմն առաջի կարևոր կետը հիանալու համար հավատալն է, հավատալ, որ Աստված կյանք է և սքանչելի և ամեն ինչ է, հավատալ։ Եսպիսի մի հատ համարգ է գրվածում երկում, Եգրորդ մնացորդաս 15-15, ասմա և ամբողջ կամքով, ամբողջ սրտով, խնդրելով գտան նրան, և տերը ամեն կողմանը հանգստացրեց զանոնք։ Մենք պետք է հավատանք, հավատանք, որ ինքը ամեն բանի մեջ, դա գրված առաջի Կորինթացից 15:28-ը, առաջի Կորինթացի 15:28-ը, իսկ Ռոմեացի 11:36-ում գրած է, ամեն բան անկեն անով և անոր համար, Ռոմեացի 11:36, իսկ նա առաջի Կորինթացի 15:28, իդե դու չես հավատում, որ կյանքը, հավիտենական ուրախությունը, հավիտենական երջանկությունը, և ամենասքանչելի բաները կյանքում, ինքը անձամբ քո Հիսուսն է, իդե չես հավատում, դու չես հիանա իրանով։ Ինչին հավատում ես, նրանով հիանում ես։ Այո, ինչին հավատում ես, նրանով հիանում ես։ Շատ կարևոր է անկեղծ պարս երեխայի պես հավատքը, հավատալ։ Դրա համար ասում է, առանց հավատքի աննարը Աստծուն հաճորդալ, անոր կմոտիկան Աստծուն, պետք է հավատա, որ Աստված կա, Աստված կա։ Դա Եբրայցից 11:6-ում է գրած, Եբրայցից 11:6-ում։ Ուրեմն առաջի կարևոր կետը հավատալ, որ Աստված ամեն բանի մեջ ինքն արարիչը, և ամեն ինչ, որ դու պատկերացնում ես սքանչելի, հավերժական, անթարամ, ինչ վեհություն, ինչ քաղցություն, ինչ երջանկություն հավատում ես աշխարհում, դա ինքը Աստվածն է։ Եթե դու չես հավատում, որ դա բանա ինքը, դու չես հիանա իրանով, ամենագեղեցիկ բան աշխարհում ինքն է, չի կարող ստեղծվածը ստեղծողից գեղեցիկ լինի, դա դենց հնարավոր չի, ինչքան էլ լավ բան ստեղծի Աստված, իրանից սքանչելի չի, իրանից վեհու փառավոր բան չկա, ինքն է ամենը ամեն բանի մեջ, եթե չես հավատում, չես հիանա։ Առաջի կարևոր բանը սրտանց հավատալն է, ամբողջ սրտով, ամբողջ երիտասարդությամբ հավատալ, որ ինքն է, քանի չես հավատում, դու չես հիանա իրանով։ Այս հավատն է, որ մարդը հիացնում է, և տեսեք ինչ է ստացվում, այդ ճանապարհը ոնց են գնում, հավատալուց հետո, Եբրայցից 5-ի 6-րդ խոսքը 11-ում
Առաջին հավատալն է։ Երբ որ դու հավատում ես, որ ինքն է, ինչ որ մտածում ես, ինչ խորում ես, նրա գերագույնների գերագույնը, ամեն տեսանկյուններից ինքն է, աշխարհի ամենագեղեցիկ տղամարդը, ամենագեղեցիկ աղջիկը, Աստծո մոտ ոչնչություն ու աղբա։ Դու դի չես պատկերացնում, դու չես պատկերացնում, ամենալավ աղջիկն էլ է թառավում, պառավում, կնճիրները կախվում, հողը լցում են վրեն, ամենագեղեցիկ տղամարդն ինպես, բայց Քրիստոս այդպես չի եղել, նա անթառամ է մնացել, հավիտյան, ալելույա նրա, նա հավերժական է, նրա գեղեցկությունը, նրան անկեղծ հավատացողը, նրա աչքերի նայողը, կուզի հավերժ նայի, որտեղ այդպիսի աչքեր միայն Հիսուսն ունի, աշխարհում որպես մարդ, Ադամից սկսված, մինչև վերջի մարդը, բոլորի գեղեցկությունները գումարես, Հիսուս մարդի մոտ աղբա, դու չես հավատում, դու դես չես հավատում, ես տենց եմ հավատում, ես գիտեմ, ամբողջ աշխարհի գեղեցկությունները հավաքենք, մի մարդի վրա դնենք, Հիսուսի մոտ ոչնչությունը, Հիսուսը ամենագեղեցիկ մարդն եղել, թե կանաց մեջ, թե տղամարդկանց մեջ, նրանից գեղեցիկ, նրանից սքանչելի, որտեղ նա Աստծուց ծնվել, ստեղծած Ադամից էլ վեհ, անչափ վեհ, դու նրան չես ճանաչում, որ ճանաչես, կհիանաս, դու չես հավատում դրան, դրա համար երիտասարդության ուշքումիտը, հակառակ սեռի քնքշանքն ու գուրգուրանքն է ուզում, անկախնայից ով կլինի, դայամարդի տենչը, դայամարդի պիղծ զգացմունքները, ինչի համար դա առաջանում մարդի մեջ, իմուք մեջ է առաջանում, որտեղ մենք չենք հավատում Քրիստոսի գիրքը, աշխարհի ամենագեղեցիկ, ամենասքանչելի տղամարդի կնոջից, միլիարդ անսահման անգամ քաղցրա Քրիստոսի գրկի մեջ լինելը, նա ուրիշ է, նա ուրիշ է, հետի մենք չենք հավատում, դրա համար այդ պիղծ մտքերը մեզի հակալիս է, պատահում մարդը մեղանչում է, դե մարդ է մեղանչել, հասկացանք, գիտեք մարդը ինչի է մեղանչում, մինչև իր սրտի խորքում անհավատություն չանի, որ Հիսուսի գիրքը սքանչելի չի, մինչև այս արհամարանքը չանի, նա մեղ չի գործի, մարդ իր խորքում անհավատություն անում, արհամարում այդ կյանքը, սրբությունը, վեհություն արհամարում է, նորա մինչև Սամսոնը չարամարեց, Դալիլայի գիրքը չընկավ, դեթո Հովսեփն էլ արհամարեր, Հովսեփը հավատում էր, որ Աստված է սքանչելին, իր հոգու միակ գերակուրն ու զվարճանքն ու հաճույքը, հավիտենական իմաստով Աստված էր, դրա համար ասեց ես չեմ հաճում, իսկ Սամսոն ասեց ես հաճում եմ, իր հերնում էր ասեցին, Սամսոն, 14 գլխում ագրած, դատավորած, Սամսոն ասեցին, քո եղբայրների աղջիկների մեջ, ամբողջ Իսրայելի մեջ, միթե մի հատկին չկար, դու ես անթլպատ փղշտացի աղջկան, ասեց, հայրիկ, նա ինձ հաճելի է, հասկանում եք, նա հավատում էր, որ Աստված չի հաճելին, հաճելին այդ կիննա, գերագուն հաճությանը չեր հավատում, մարդ մինչև անհավատություն չանի, չի հեռանա Աստծուց, չի մեղ գործի, մինչև Քրիստոսի հետ սքանչելությունը չար համար իր հոգու աշխարհում, մեղ չի գործի, սա գնացեք խորը նայեք, տեսնեք այդպես է, տեսնեք այդպես է, որ մարդին ուզում եք բերեք, մեղանչելուց առաջ նրա հոգու աշխարհում ուրիշ հաճություն առաջացել, թե կուշ չնչին ձևով, և դա տարելա մեղքի, Հովսեփին ինչ տանջանք ուզում ես տայիր, Հովսեփի հաճությունը չէր կարող
կորել Հովսեփը հավատում էր ամբողջ հոգով, սրտով, էլչամբ նրա հոգու հաճույքը, նրա հոգու բացանքը, նրա հոգու ամբողջ հիասմունքն վանը Աստված էր։ Ալելույա նրան։ Հիացեք, հավատալով ենք հիանում։ Երկրորդ կետը, մարդը, որ հավատալուց հիանում է, ուզում է մոտիկանալ, տենա իր հիացածը, որքան քաղցրա, որքան լավնա, որքան սկաչելի է, մոտիկանում է նրան, ուզում է մոտիկանալ, պետք է մոտիկանաս, որ փնտրես իրան, դրանից հետո փնտրում է մարդ, իրան է փնտրում, անձամբ, որ ինքը մոտիկացել է իրան, նրա համը տեսել է, ամբողջ էությամբ փնտրում է նրան, որ գտնի նրան, իսկապես գտնի։ Պողոսը շատ հրաշալի է գրում, ամեն բան աղբամարեցի, ամեն բան ուզում եմ զրկվեմ, միայն Քրիստոս շահեմ, իր մեջ գտնվեմ, ճանչն ամսանիկը, անոր հարության զորությունը, անոր չարչանք հաղորդվեմ, անոր մահվան կերպարանք հակնեմ, որ լինի թե հավիթյան իրա հետ լնեմ։ Ու ասենք դե գրածա, մերեն հարության հասնեմ, այդ նշանակում հավիթյան հետ լնեմ, չէ, այդ չի նշանակում։ Ուրեմն մենք եղբայրներ քույրեր, թող Աստծո հոգին սովորացնի մեզ հավատալ, ես կխնդրեմ, մինչև այսօր շատ բաներ ես հավատացել, թող այդ հավատքը պետք չի, դու հավատա, այսին, քո զգացմունքի մի հավատա, քո աչքի ցանկությունը մի հավատա, քո բոլոր երևույթները մի հավատա, դրանք բոլոր գալիս են մեղքի բնությունից, սատանի բնությունից է գալիս, այդ մարնավոր հաճույքներն ու հմայքները գալիս են մեղքի բնությունից, դրանց մի հավատա, հավատա երկնքից եկածին, հավատա, որ նայա սքանչելին, եթե նայա քո սքանչելին, ամեն ինչ իր հետ խորհուրդ կանես, դրա համար հաջորդ կետը գրած է խորհրդակից, երբ որ դու հիանում ես իրանով, եւ նա քո սքանչելին է, դու սկսում ես ամեն ինչ իր խորհուրդով անես, որովհետև դու գիտես իր խորհուրդը չեղավ մահա, այն էլ հավիթյան, այն էլ հավիթյան, մահա, լրի մահա, այն էլ պիղծ սատանայական գարշանքով լցված մահա, պետք է խորհրդես իր ասածի հետ, ոնց է ինքն ասում, իր ասածը կյանքի մեղրա, նրա ամեն մի խոսքը մեղրից մեղրախորսից քաղցրա, ամենակաղցր քո թվացած բաներից անսահման քաղցրա, եւ հավերժական կյանքա տալու քեզ, հավերժական ուրախություն ու քաղցրություն ա տալու քեզ, հավատա դու դրան, սա կարևոր խնդիր է, եթե մենք չենք ուզում հավատալ։ Զաքեոսը գիտեք ինչի ապաշխարես, Զաքեոսը ինչու ինքը, դες այսօր ինչքան հավատացյալներ կան ապաշխարում ենք, չէ՞, որ գալիս են լագեր, մի 500 դրամ, 1000 դրամ ենք կցում ենք, էլնես մի կերպ կցում ենք, բայց պարֆիրիմերիայի 10000, 20000, 30000, չէ՞, 100000 կան մարդիկ կցում են, ֆրանսիական ազիգալոնը չկցեմ ես, բայց աստծուն 500 դրամ, աստված ջան 500-ով յոլա գնա, ես բոդինձ է 10000-ով 20000-ով դուքի պիտի կալքից վրա լցեմ, որ ինձ հոդկա, որ մարդիկ հիանան ինձանով, որտեւ դու քեզնով ես հիանում, մարդը ումով հիանում է, նրա համար ապրում եւ ամեն ինչ նրա համար դնում, ամեն ինչ նրա համար անում, ումով հիանում է, սա շատ կարևոր խնդիր է, սա շատ կարևոր է, սա մարդը կարող է հիանա իր հոգևոր ծառայություններով, հիանա իր աշխարհային ինտելեկտներով, գրագիտությամբ, հիանա իր հեղինակությամբ, հազարը միսի մի զիբիլներով, որոնք զիբիլ կարելի համարել, Պողոսը դա խորը գիտակցելով ասեց, ամեն բանից զրկվեցա, ամեն բան աղբ եմ համարում, որ Քրիստոս շահեմ, ու հիանամ նրանով, չէ, էդ էր ամբողջ Պողոսի փափագը, իղբարներ քույրեր, իհարկե այս թեման, որի մասին ես խոսում եմ, շատ աստվածապաշտեր տարիներ շարունակ արցունքներով ապրել են, ես անկեղծ եմ ասում,
եթե խոսք օրնանք ենթադրենք մինչև հիմա աղոտքի մարը մի 1000 աղոտք հավատացեք 800-900 աղոտքի արդյունքով եմ աղոթել որտեվ ես սիրում եմ Հիսուսն ասել մարդը չի ասել արդյունքով ցանի ցնծությամբ գանձես անոնք որ սերմը արդյունքով կտարեն դրանք ուրախությամբ ծորնի խորցերը պիտի բերեն ես չեմ ասում արդյունք թափիր վիրավորվածից արդյունք թափիր ինչ որ բան կորցրել ես երկրավոր արդյունք թափիր երբ որ սուրբ հոգի ներգործի մեջդ դրա սուրբ հոգու ներգործությամբ արդյունք թափիր եւ դա կսերմավի քո մեջ հավերժական երանության փափակ Այս ճշմարտությունները շատ կարևոր են Քրիստոսով եղբայրներ քուրեր։ Սրա մասին պետք է լուրջ մտածենք, լուրջ խոսանք, լուրջ աղոթենք, լուրջ ծոմ պահենք և խորանանք Քրիստոս անձի մեջ, որ իր խոսքն է։ Իր խոսքի մեջ խորանանք։ Բոլոր մարդիկ, որ խորացել են Սուրբ Գրքում, նրանք մի աղոթք են արել, 10 աղոթք չեն արել։ Բոլոր անկեղծ լուրջ աստվածապաշտված մարդկանց աղոթքը մի նախադասություն է ով ունեմ երկնքում երկրի վրա քեզնից բացի ուրիշ բան ես խոսքերը հիմա շատ անգամներ ասած կլեմ աղոթք նշանակում է երկու հավիտենական սիրահարների հանդիպում մինչև աղոթքը չհասնես մագարտակի դու լուրջ աղոթող չես Աղոտ նշանակում է երկու հավիտենական սիրահարների հանդիպում։ Հիսուս քեզ հավիտյան սիրում է։ Եթե դու ես հավիտյան իրան սիրում, այդ երկսի հանդիպումը լինում է աղոտք։ Եթե ես մագարտակի չի ասեք քո աղոտքը, դու շատ հեռու ես։ Դրա համար իսկական մարդիկ, որ աղոտ են, ասել են, ով ունեմ ես երկնքում, երկրի վրա քեզնից բացի ուրիշ բան չեմ ուզում։ Այդ երբ որ մեր աղոթները կկենտրոնանա այս խորհրդի վրա, սա նշանում է հավատքը գալիս է կատարելության, սա գալիս է, որ մենք գնում ենք դեպի իսկական ճանապարհը ամբողջությամբ ապրելու։ Հասկանում եք, սիրելիներ, ինչ հրաշք է, չէ՞, Սաղմոս 72-ի 25-ում ագրված, ով ունեմ ես երկնքում, երկրի վրա, քեզնից բացի, ուրիշ բան, Չեմս, ինչ հրաշք աղոթք Ես մարդը ամբողջությամբ հասկանում է եւ հիանում է Քրիստոսը։ Սա ամբողջ էությամբ հիանում է Քրիստոսը։ Թո Աստված օգնի մեզ։ Մենք մեր սրտի մեջ, մեր հոգու մեջ բացվի ես տեսիլքը, բացվի ես ճշմարտությունը եւ սրա վրա արմատ գցենք, սրա վրա շինվենք։ Եվ սրա մեջ խորանանք փառքիցի փառքս որպես տիրոջ հոգուց մեր արմատները խորանան սրա մեջ եւ մեր հիանալը ինչքան մենք հավատանք այնքան շատ կհիանանք ինչքան մեր հավատքը զորանա այնքան շատ կհիանանք ես մարդկանց հավատքը զորացել է դրա համար Այս աղոտն են անում, ով ունեմ ես երկնքում, երկրի վրա։ Սեք մարդ ինչքան պրոբլեմներ ունի երկրի վրա, այս մարդը ոչ մի պրոբլեմ չունի։ Ոչ մի բանի կարիք չունի ասման, երկնքում երկրի վրա, քեզնից բացի երկրի վրա, ուրիշ բան։ Չեմ էլ ուզում մտքիս ծերով անցնի, սրտիս ծալքերով անցնի, քեզնից բացի, ուրիշ բան, չեմ ուզում։ Չեմ ուզում։ Ինչքան նվիրված է այս մարդը, ինչքան խորն է հասկացել, ինչքան է հիանում Տիրոջով, որ այսպես աղոթում։ Թող Աստուանը փառավորվի, եղբայրներ քուրեր։